Լիարժեք ուրախություն համարեք, եղբայրներ, երբ տարատեսակ փորձանքների մեջ ընկնեք, իմանալով, որ ձեր հավատի փորձությունը համբերություն է առաջացնում։ Իսկ համբերությունը թող լիովին գործուն լինի, որպեսզի կատարյալ ու լիարժեք լինեք և ոչ մի բանի պակասություն չունենաք։ Հակոբոս առաքյալը մեզ կոչ է անում ուրախանալ փորձությունների մեջ, քանի որ դրանք ամրացնում են մեր հավատքը։ Աստված երբեք մեզ չար բաներով չի փորձում։ Հաճախ մենք փորձվում ենք մեր իսկ ցանկություններով հրապուրված ու խաբված։ Աստված չարիքը բարիքի փոխող Աստված է։ Տառապանքները, որ կյանքի բերումով բախում են մեր դուռը, մաքրում են մեզ և դարձնում ավելի քրիստոսանման։ Աստված օգտագործում է տարատեսակ դժվարությունները, որ այս կյանքում կարող են պատահել մեզ, մեր սրտերը մաքրելու և իր հանդեպ մեր վստահությունը էլ ավելի մեծացնելու համար։ Փորձությունները, եթե չընկրկենք, մեզ ավելիով աճելու հնարավորություններ են տալիս։ Փոխանակ բողոքելու, տրտնջալու, մենք պետք է ընդունենք դժվարությունները որպես Աստծո գործիք մեր հավատքը զորացնելու համար։ Այն պահին, երբ լիովին հանձնվենք իրեն ու համբերությամբ վստահենք իր կամքին, Աստված իր բարի կամքը կհայտնի մեր իրավիճակի մեջ։ Փոխանակ տրտմելու, հավատքով ընդունենք ու համբերությամբ սպասենք Աստծո միջամտությանը։ Աղոթենք, որ Աստված ուժ տա մեզ համբերելու։ Տեր, օգնիր ինձ տեսնել իմ փորձությունները քո աչքերով, զորացրու իմ հավատքը և օգտագործիր ամեն դժվարություն քո փառքի համար։ Ամեն։